Hoi Hamanki Haitag Bnakavairum der 2018-ից գործող մանկապատանեկան ֆուտբոլային թիմը նոր կարգավիճակ ու անվանում ստացավ։ Սալմաստ ֆուտբոլային ակումբի տարբերանշանի պաշտոնական բացումն է։ Ֆուտբոլային ակումբի հետագա հաջողությունների ու պատշաճ մրցելույթների համար թիմին աջակցություն է ցուցաբերել Արփինետ ընկերությունը։ Ընկերության գլխավոր տնօրեն Արմեն Մուրադյանի խոսքով պետք է մեծացնել սպորտի հանդեպ երեխաների հետաքրքրությունը։ Փոքրիկ մարզիկների ոգևորությունն աննկարագրելի է նոր մարզահագուստ, գնդակներ, սուլիչներ, դրոշակներ, գծանշման կոներ։ Արփինետ ընկերության շնորհիվ ֆուտբոլային ակումբն այսուհետև ներկայանալի տեսքով հանդես կգա։ Հոյ համայնքի ղեկավար Արգիշտի Մեխակյանը տեղեկացնում է համայնքապետարանը ֆուտբոլի դաշտը բարեկարգելու համար սուբվենցիոն հայտ է ներկայացրել։ Համայնքապետարանի կողմից մարզիչի ծախսերն են կողքում, այսինքն վարձատրում ենք մարզիչի, որպեսզի թիմը ամբողջությամբ լինի անվճար։ Խումբը ֆուտբոլի խումբը անվճար է բոլոր երեխաների համար և ընթացիկ ծախսերը նույնպես հոգում է համայնքապետարանը։ Ինչպես նաև 2023 թվականի սուբվենցիոն ծրագրի նախնական հայտերի մեջ ներկայացրել ենք նաև այս ֆուտբոլի դաշտը, նախնական հայտը հաստատվելուց հետո արդեն նախագծային աշխատանքները իրականացվում են։ Հոյ համայնքի ղեկավարության հետ ստեղծել մի ակումբ, ֆուտբոլային ակումբ, որը կարողանա մոտ 50 երեխա ընդգրկի ակումբի մեջ կարողանան զբաղվել ֆուտբոլով, ֆուտբոլ սպորտաձևով, որը ակումբը կոչվում է Սալմաստ, որը մեր հին հայկական ֆուտբոլային ակումբի մարզիչ Գագիկ Հակոբյան նորը խորհրդանշական է համարում, վստահեցնում է իր գլխավորած թիմը կարդարացնի բոլորի սպասելիքները։ Բարամունքները դաժան հասկացնելու հետո երեխաները հասանք այն արդյունքին, որ թույլատրություն ստացանք մասնակցելու մանկապատանեկան Հայաստանի առաջնությանը, որի համար ես իմ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել Խոյ համայնքի ղեկավար Արգիշտի Մեխակյանին, ակումբին հովանավորելու, աջակցելու, մեծ աջակցություն ես կասեի ցույց տալու համար Արփինետ համացանցային տնօրեն Արմեն Մուրադյանին։ Ակումբը կայացավ գույքի լիարժեք ապահովված լինելով։ Ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային, դիմեմս Անդրանիկ Արամայանին, նաև իր մեծ աջակցությամբ։ Ֆուտբոլի հանդեպ հետաքրքրությունն այս համայնքում մեծ է, թիմում ընդգրկված է 50 մարզիկ։ Շատ եմ ուրախացել, որ իմացել եմ բացվել ակումբը, ու եկել եմ պարապելու։ Նոր պարագաներ ենք ստացել, ավելի հեշտ է պարապմունքը։ Սալմաստ ֆուտբոլային թիմն առաջիկայում կմասնակցի Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից կազմակերպված ֆուտբոլի մանկապատանեկան մրցաշարերի։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։